Հիմնական կողմը անընդհատ նշում է, որ մինչև տարեվերջ հնարավոր է խաղաղության պայմանագիր ստորագրվի։ Դուք էլ նոր ձեր խոսքի մեջ նշեցիք, որ դեռ վերջնական որոշում պատկերացում չկա, թե այդ խաղաղության հնարավոր պայմանագրի մեջ պետք է Լեռնային Ղարաբաղի մասին հատուկ նշվի, թե դա կարող է նաև տեղի ունենալ այլ փաստաթղթով, այլ ձևաչափով։ Եթե այդ խաղաղության հնարավոր պայմանագրում Լեռնային Ղարաբաղի մասին չի նշվում, չի ստացվում, որ հարցը ըստ էության չի լուծվում, որովհետև մեր հիմնական կոնֆլիկտը Լեռնային Ղարաբաղի մասին է, բացի դրանից նաև երկու երկրների, Ադրբեջանի և Հայաստանի կարմիր գծերը հենց այդ Լեռնային Ղարաբաղի մասին են, ու Ստեփանակերտը չի կարողանա այնուամենայնիվ այդ հարցը լուծել այլ ձևաչափում, կամ Հայաստան այլ ձևաչափում չի կարողանա լուծել, և այստեղ տարբերակը ո՞րն է։ Ու երեք մի փոքրիկ հարց նաև, երեք մամուլում վերահրապարակվել էր ձեր 2015 թվականի հարցազրույցներից մեկը հայկական ժամանակին տված, որտեղ դուք նշել էիք մի արտահայտություն, որ Ղարաբաղը Հայաստան է, բայց Հայաստանի Հանրապետություն չէ։ Այս սա ինձ մի փոքր անհասկանալի ձևակերպում է, ինչ նշանակում Ղարաբաղը Հայաստան է, բայց Հայաստանի Հանրապետություն չէ, և դուք շարունակում եք մնալ այդ կարծիքին։ Ինչ հարաբաղ Ղարաբաղը Հայաստան է, բայց Հայաստանի Հանրապետություն չէ։ Դա ի՞նչ է։ Հարցազրույցից հատվածը։ Ում հարցազրույցից։ Ձեր հարցազրույցից 2015 թվականին, այն որ պետք գնացել էին Լաչինի միջանց, ծեծուճարտ էր տեղի ունեցել։ Հասկացա, դա այդ հարցազրույցը տրվել է հետևյալ առիթով, դուք հիշում եք, որ Սասնածռեր էին կոչվում այն ժամանակ, կամ գուցե ուրիշ կերպ է, նախախորհրդարանը փորձ էր արել երթով գնալ, ավտոերթով գնալ Ստեփանակերտ, այնտեղ քաղաքական ակցիա անել, բայց իրան ճանապարհը Լաչինի միջանցքում փակվել էր, և այնտեղ նաև տհաճ միջադեպեր էին տեղի ունեցել, և դա շատ մեծ քննարկում կար, և այլն, և այլն, և ես այդ ժամանակ ազգային ժողովի պատգամավոր էի, ես այցելել էի Ստեփանակերտ, ոնց Ղարաբաղ, ոնց որ թե այդ շրջանում էր, այդ պրոբլեմների, այդ խնդրի շրջանում էր, և շատ մեծ քննադատություն կար իմ հասցեին, թե ինչու եմ ես այցելել Լեռնային Ղարաբաղ և շփվել Ղարաբաղի իշխանությունների հետ, որոնք Հայաստանից թույլ չեն տվել, որ ցուցարարները կամ ընդդիմության ներկայացուցիչները մուտք գործեն Լեռնային Ղարաբաղ, այնտեղ նույնիսկ ինչ-որ միջադեպեր են եղել, բռնության գործադրման դեպքեր և այլն, և այդ քննադատության ալիքը այնպիսին էր, որ ստիպված եղա ինչ-որ ձևով արձագանքել, և եթե չեմ սխալվում, գուցե թե լրագրող ինձ հարցրելա, բա այդ ոնց է ստացվում, որ մարդիկ ուզում են գնան Ղարաբաղ, իրան ճանապարհը փակվում է, բա և այդ կոնտեքստում է եղել, բա Հայաստանից իբր, բա Հայաստան չի այդ համատեքստում, և իմ արձագանքը եղել այն, որ Ղարաբաղը Հայաստանը, բայց Հայաստանի Հանրապետություն չէ, այսինքն այնտեղ այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունը և Լեռնային Ղարաբաղը նույնը չեն այդ համատեքստում, որովհետև տարբեր օրենքներ կան, տարբեր իրավակարգավորումներ կան, և այդ համատեքստում և փաստորեն ստացվում է, որ 2015-ին էլ եմ ասել, որ Ղարաբաղը Հայաստան է, այնտեղ ուղղակի շարունակություն էլ կա, որ ասել եմ Հայաստանի Հանրապետություն չէ։ Եվ առաջին հարցը, ինչու՞ է հարցը։ Ես ուղղակի չի հասկացել, թե ինչ է նշանակում Հայաստանը, բայց Հայաստանի Հանրապետություն չէ։ Դե այդ է նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր է, և Լեռնային Ղարաբաղը 29,800 քառակուսի կիլոմետրի մեջ չի մտնում։ Եվ առաջին հարցս և հիմնական հարցն էր դա, Ալիևը պնդում է, որ մինչև տարեվերջ չխաղաղության։ Տեսեք, այդ իրականում այդ հարցը կհասցեագրվի, եթե հենց ձեր բարձրացրած հարցերի պատասխանները ձևակերպվի, որտեղ այդ պատասխանները, եթե ձևակերպված լիներ, ես հիմա ոչ թե դրա մասին կխոսեի որպես տեսական հնարավորություն կամ թեզ, այլ կխոսեի որպես կայացած իրողություն։ Հենց այդ հարցերի պատասխանները չկան, դրա համար ես չեմ ասում, որ այ այսպես երևի ավելի ճիշտ է։ Բայց մյուս կողմից, եթե Ստեփանակերտ Բաքու երկխոսությունը կայանա, այդ համատեքստում կարող է դա լինի
հնարավորություն, կարող է լինել, ես չեմ ասում, որ այդպես կլինի կամ դա ճիշտը։ Ես հիմա շատ է, չէ, դրա մասին, ինչ եք քննարկում, ինչ եք խոսում եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ, որ հնարավոր մտքերի մասին հաղորդակցություն լինի մեր ժողովրդի հետ։ Ես չկա այդ հարցի պատասխանները, դրա համար է, որ դա այդպես որպես հնարավորություն է դիտարկվում։ Ժամանակը չէ, որ կողմնորոշվենք արդեն այդ խաղաղության պայմանագրում, պետք է լինի այդ կետը, թե ոչ, Լեռնային Ղարաբաղի մասին։ Չէ, տեսեք, խնդրեմը գիտեք որն է։ Խնդրեմն այն է, որ հավանականությունը, այ այս էլ է շատ կարևոր հարց, ինչի վերաբերյալ կուզենայի բոլորիդ ուշադրությունը հրավիրել։ Հավանականությունը, որ Լեռնային Ղարաբաղի հետ կապված խաղաղության պայմանագրում կլինի ձևակերպում, որի հետ համաձայն կլինի եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը, եւ Լեռնային Ղարաբաղը, շատ քիչ է։ Շատ քիչ է, հենց բանի բերումով։ Եթե հավանականությունը շատ քիչ չլներ, միջև հիմա մի քանի անգամ խաղությունը հաստատված կլիներ։ Հասկանում եք, այս բարդությունները հասցեագրելու կամ լուծելու կամ որևէ ձևով ելք գտնելու հնարավորությունների մասին է խոսքը։